Հիմա մենք անցնենք ճանապարհներին արդեն։ Եվ դրանով փորձենք ամփոփել։ Նախ սկսենք ճակատեն կապան այդ ծավ շկաով սրաշեն ներքին հանք գյուղերի հատվածից։ Մենք այստեղ ցուցադրել ենք դեղինով ճանապարհների վրա այս այսպես կարմիր նշաններով ադրբեջանական տեղակայումներին դեղինով այն հատվածներն են ճանապարհների, որոնք իբրտե համարվում են Ադրբեջան։ Հատուկ եմ շեշտում իբրտե, որովհետև չունեն ոչ մի հիմնավորում։ Հիմա օրինակ մենք կբացենք, ենթադրենք որևէ ցուցանակ, որ այստեղ կա, դարձյալ մեր աշխատակիցների, մեր նկարած ամբողջը, տեսեք ես սրա օրինակով մի բան բացատրեմ։ Այս ցուցանակները եւ այն տեղակայում են ինչու նրանք, հոտեց պատա, այսպես չեն բերում այնքան որ այդ մի 10 մետրի վրա դնում միա ցուցանակ ու դրանով բավարարում են։ Դա ունի ռազմավարական նպատակ, նրանք դա օգտագործում են մարդկանց ահաբեկելու համար, օգտագործում են իրենց զինված ուժերը տեղակայելու համար կամ սահմանապահ զորքերը։ Միջառուս մի կարևոր բան ասեմ, զեկույցում հատուկ շեշտում եմ, որ մեզ համար նշանակություն չունի, դա սահմանապահ զորք է, ոստիկանություն է, զինված ուժ է, դա զենքով մարդ է։ Եվ մի կարևոր ինդիկատոր հարց կա, ով է այդ մարդկանց գերագույն գլխավոր հրամանատարը։ Այդ մարդկանց գերագույն գլխավոր հրամանատարը այն նախագահն է, որը ամեն օր սպառնում է Հայաստանի Հանրապետությանը, բնակիչներին, հայերին, այդ թվում Արցախում ու Հայաստանում։ Հետևաբար պետք է այս կարևոր հանգամանքները մենք նկատի ունենանք։ Օրինակ ես մի օրինակ բերեմ, մենք երբ մեր աշխատակիցները այստեղ են, երբ մենք այս նկարում ենք, երկու րոպե ենք կանգնել, մի րոպե նույնիսկ, մնացածը նկարել ենք այսպես ճանապարհին հնդացած, բայց քանի որ անհրաժեշտ էր փաստերի համար նորմալ նկար, մենք 1 րոպե կանգնեցինք, որպեսզի նկարենք։ 1 րոպե չէր անցել, ընդհանրապես մեր աշխատողը 1-2 նկար արեց, մենք էլ գլուխներս բարձրացնենք, տեսնենք այդ փոքր սարի այս բաներ բլուրի, զենքով մեր վրա կանգնած է պահած։ Այսինքն այդ պատկերացրեք, մարդիկ բնականաբար խուսափում են, չէ՞, երթևեկել այդ հատվածները։ Հստա ազատ տեղաշարժի կոպիտ խախտում է, սա մարդու իրավունք է, միջազգայինորեն երաշխավորված, Հայաստանի սահմանադրությամբ երաշխավորված ազատ տեղաշարժման իրավունքի կոպիտ խախտում է։ Անգամ մարդիկ հիշերով են, բնականաբար դուք ինքներդ գիտեք, որ խուսափում այս ճանապարհից երթևեկելուց, գնում հիվանդանոց, գիշերը չեն վերադարձ, գերադասում են, հնարավոր է չվերադառնան, ավելի լավ առավոտը գան, բայց այս ճանապարհով չերթևեկեն։ Դու պատկերացեք ինչ կլինի, եթե մարդը երեխա է եւ ասենք օրինակ վատը զգաց կամ մեր կամ երեխա չի, ուղղակի մեծ ահասակ է։ Հիմա ես առաջարկում եմ մենք գնանք օդանավակայանի հատվածը։ Սա M2 միջպետական ճանապարհն է, սա Կապանի օդանավակայանն է, այստեղ ադրբեջանական տեղակայումներն են անմիջապես ուղիների հարևանությամբ։ Ես 1-2 լուսանկար մենք այստեղ բավականին լավ փաստահավաք աշխատանքներ ենք իրականացրել, մենք այստեղ ցույց կտանք դրանք։ Ահա, սա Թրիչկուղին է, տեսեք ադրբեջանական տեղակայումները։ Մենք էլի ունենք այստեղ մի քանի օդանավակայանի մի քանի նկար ցույց տանք, սա կարևոր է, որտեղ սա նաև Կապան քաղաքի բնակչության, քաղաքացիական բնակչության պաշտպանության համար շատ կարևոր է։ Սա էլ օդանավակայանի դիրքերից էլի մեկն է։ Հա, ներուսուն շփապել։ Սրանք հիմա այստեղ մի կարևոր սայլ ցույց տանք։ Սայլ արդեն հա Կապան օդանավակայան, Սունիկ օդանավակայանն է Կապանի։ Հիմա ես ուզում եմ այստեղ մի կարևոր հարց բարձրացնել։ Ադրբեջանական զինված ուժերը տեղակայվելով այստեղ վերահսկողություն են կարողանում հաստատել M2 ճանապարհի նկատմամբ։ Եվ ըստ էության Կապան քաղաքի նաև նկատմամբ վտանգելով քաղաքացիական բնակչության կյանքն ու առողջությունը։ Նորից եմ ասում, նրանց այնտեղ տեղակայվածները անգամ եթե Կարակոցի մեկ նշուն չի Արցախում, կյանքի իրավունքի խախտում է։ Եվրոպական դատարանի պահանջների համաձայն պարտադիր չի, որպեսզի Աստված չանի զոհ լինի, որտեղ համարվի կյանքի իրավունքի խախտում։ Անգամ անմիջական վտանգը այս բոլոր գործոնների պայմաններում խախտում է։ Հիմա տեսեք նաև ինչն է, Կապանը երիտասարդական մայրաքաղաք է, Կապանը զարգացող քաղաք է, բայց այս ադրբեջանցիները ցույց չի տալիս, որպեսի կամ վտանգ է, որ օտանավակայանը շահագործվի, որովհետև կարող է այսպես կրակել կամ չգիտեմ հարցակում իրականացնել ինքնաթիռների վրա։ Էպա ո՞նց ենք մենք նախատեսում Կապանի քաղաքացիական բնակչության ազատ տեղաշարժը։ Պարզե, որ սա նրանց նաև մարդկանց իրավունքների կոպիտ խախտում է։ Հիմա մենք առաջարկում ենք, որպեսի գնանք Դավիթ Բեկի հատվածից, Դավիթ Բեկ գյուղի հատվածից, Կապանի Դավիթ Բեկ գյուղի հատվածից, Կապան համայնքի, մենք ունենք արդեն այստեղ ճանապարհը։ Տեսեք, այստեղ տեղակայված են ադրբեջանական դիրքերը,
Հիմա օրինակ մենք դիրքերից մեկը բացենք, ընդ որում սա այն դիրքն է, սա իրենց դիրքերից մեկն է, մենք սա նկարել ենք երևի մեկ ամիս կամ երկու ամիս մի քիչ նույնիսկ ավելի շուտ երևի։ Սա այն հատվածն է, տեսեք ես որ հրապարակում էի արել, սա այն ադրբեջանցի, ադրբեջանի զինվորն է, զինվորականը։ Մենք այդտեղ 1 րոպեից նորից էլի քիչ կանգնել էինք, ընդ որում եթե կապանի ճակատենի հատված ու մեր աշխատողը եւ ես էլ իջել էինք մեքենայից, այստեղ մենք մեքենայի մեջ նստած էինք, ընդհանրապես պատուհանը փոքրինչ մեր աշխատակիցը մեկի չեցրել էինք եւ մեր աշխատակիցը նկարեց մասնագիտական նաեւ այսպես աչքով։ Մի անգամից այս մարդը մեզ նկատեց, մի անգամից մտավ հրազենը, զենքը վերցրեց, դուրս եկավ, իսկավորեց եւ պահեց մեզ վրա, ընդ որում մենք կողքից էլ այնտեղ ինչ որ բան կար, նստած էին, այդ տաղավարը թե ինչ էր, սկսեցին բան գորգորոսներ, սուլոցներ եւ այլն։ Հիմա սա ինչպես կարող է համարվել մարդու իրավունքների տեսանկյունից նորմալ բան։ Ուղիղ կապված է մարդու իրավունքների, ուղիղ կյանքի իրավունքի եւ մյուս իրավունքների վտանգում է։ Հիմա մենք մյուսը ես առաջարկեմ, որպեսզի գնանք, հա, սա էլ մյուսն է, որ ահա հիմա այս մենք նաև վերլուծել ենք ադրբեջանական այս վերջին անօրինական տեղակայումը, որ բերել են ցուցանակ, ասում են թե բարի գարուց դուք մուտք եք գործում, ուշադրություն, դուք մուտք եք գործում Ադրբեջանի Հանրապետության տարածք։ Սա անօրինական տեղակայում է, բացարձակ անօրինական, այն որ իրանք մեդ այսպես բան են վերադրել այս ցուցանակը, ի՞նչ նշանակում, որ դա տարածքային իրավազորությունը իհարկե միատեղ կարող են թույլ տալ, ի՞նչ են անում մեր բնակիչներին, Հայաստանում օրինական հիմունքներով գտնվող մարդկանց, Իրանի քաղաքացիներին, ովքեր գործառույթամբ են զբաղվում կամ ուղղակի եկել են մեր երկիր, անօրինական կանգնացնում են, միատերերը գանձուններ են անում։ Մեր երեխաներով երթևեկող ավտոբուսը կանգնացնում են, երեխաներին ավաբեկում են։ Ասա մարդու իրավունքների հարց, չի՞, ուղիղ մարդու իրավունքների հարցը, ով է իրանց ընդհանրապես, այս իրավական հիմքեր չկա, զրոյի են հավասար նրանց առարկներին։ Ես հիմա առաջարկում եմ, որպեսզի մենք տեղափոխվենք դեպի այս ճանապարհով, գնանք դեպի արդեն Շուրնուխի հատվածը, այսա Շուրնուխը։ Շուրնուխում դուք գիտեք շատ քննարկված է Շուրնուխ գյուղի հարցը, ես ուզում եմ հատուկ մեկ օրինակով ցույց տալ մեր քաղաքացիներից մեկի, Տիչոբա Մովսիսյանի տունը, որի մասին շատ այդքան խոսել ենք։ Հիմա տեսեք, մենք անգամ մոտեցված կարող ենք, սա Տիչոբա Մովսիսյանի տունն է, սա անաստագոմն է, մենք այստեղ եղել ենք, ես ինքս մեր աշխատակազմը մի քանի անգամ, սա տունն է ինքնին, բնակարանը, բնակերի հատվածը, սա անաստագոմն է։ Հիմա դուք պատկերացրեք, սա իբր թե Ադրբեջանի անցել, այս մասը մնացել է Հայաստան։ Եվ ոնց կարելի է, դուք պատկերացնում եք մի երկիր, քաղաքակիրթ մի երկիր, միջազգային կազմակերպություն, որը կարող է սա ընդունելի համարել։ Հիմա տեսեք, սա այս տան մասին է խոսքը, հա, այս ասեք, հիմա տեսեք, անաստագոմը գտնվում է, այսա անաստագոմն է։ Հիմա դուք մեր պատկերացրեք, երի ամեն մեկը թող վերցնի իր վրա, սա այստեղ տունը ապրում ես, սա անաստագոմը Ադրբեջանը, ծաղրից էլ ավելի սա մարդու նկատմամբ, սա մարդու արժանապատվության ամենակոպիտ խախտումն է։ Հիմա տեսեք, մեր քաղաքացուն պաշտպանելու համար իրավացի օրեն այստեղ տեղակայված են սահմանապահ զորքեր, իրավացի օրեն, բայց սա էլ միջառոց այդ կադաստրային վկայականն է, այս ամբողջ հատվածով Հայաստանի Հանրապետության կադաստրային մարմնի կողմից հատկացված քաղաքացուն։ Մյուսը, այստեղ նաև մենք այս փողոցի մյուս հատվածում, մյուս մայթում, մենք ինքներս տեսնենք երեխաների խաղում զինվորականների անմիջական հարևանությամբ։ Ես նորից եմ ասում, իմ այս խոսքը քաղաքական որպեսի չընկալվի, հատուկ մենք վերապահում ենք արել, որ մենք Հայաստանի սահմանապահ զորքերը, զինված ուժերը տանում են հերոսական ծառայություն, պաշտպանում են մեր բնակչությունը։ Մենք կարևորել ենք նաև ռուսական սահմանապահ ուժերի դերը և առհասարակ քաղաքական հարցեր չենք դիտարկել, բայց հիմա նայեք երեխաներ, այստեղ 3 երկրի զորք կա, 3 երկրի զորք կա մի հատվածում, որտեղ ամեն օր երեխաներ են խաղում։ Հիմա դուք պատկերացնում եք մի հատ երեխաների իրավունքների տեսանկյունից, պատա բռնությունից զերծ միջազգային կառույցները այդքան քարոզում են, ես ու հիմա իրանցել անդրադառնամ, դատապարտելի պահվածք են բոլորը ցուցաբերում, ու բոլորը չէ, ներողություն, բայց դատապարտելի պահվածք է, որ այս ամենի վրա աչք են փակում, դրա համար մենք որոշել ենք ամեն ինչ այս փաստերով հրապարակել։ 3 երկրի զորքի պայմաններում երեխան կարող է նորմալ այդ միջավայրում մեծանալ, բռնությունից զերծ հասարակություն ենք ասում, միջազգային կազմակերպությունները քարոզ են իրականացնում։
Դա պետք է այս ամենի չոր հապացուցենք, չէ, սամանային բնակիչներին պետք է հապացուցենք, մենք պետք է ցույց տանք, պետք է ասենք, որ այս հարցերը նաև այդ այսպես պետք է իրենք աջակցեն, որ մենք մեր քաղաքացիներին պաշտպանենք, որ այդ չափանիշները էլ ավելի ամրապնդվեն մեր սամանային հատվածներում։ Եվ այստեղ մի հարցի եմ, տեսեք հիմա կառուցվում է այլընտրանքային, ես ըստեյության ավարտեցի, հիմա մի հատ ընդամենը հարցի անդրադառնա։ Տեսեք, մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք, որ կառուցում ենք այլընտրանքային ճանապարհ, շատ լավ, կառուցում ենք, բայց մենք ինչ ենք հրաժարվել մի անգամից այդ մեր ճանապարհից, ու մի հատ էլ հլա ասում ենք, դե լավ, եթե բանը Ադրբեջանը ասում է դա մերն է, բերեք ասենք լավ, այլընտրանքային ճանապարհներ կառուցենք, հենա բերեք այլընտրանքային գյուղեր կառուցենք, բերեք այլընտրանքային քաղաքներ կառուցենք, է կարող է Ադրբեջանը վաղը կանգնում, ասում է մի հատ էլ քարտեզ ա բերում, ասում է գիտես չկա, այս քարտեզն էս գյուղն է հիմա, իրենք ուրեմն մենք, ինքս ես, մեր աշխատակազմը, մանրակրկիտ ուսումնասիրել ենք բոլոր արխիվային փաստաթղթերը, ու ամեն դեպքում ինչքան որ կարողացել ենք։ Ադրբեջանական իշխանությունները 20-ական թվականներից սկսած միշտ օգտագործել են էթնիկ գործոնը տարածքներ բռնազավթելու համար։ Ինչ են ասել, ասել են, այստեղ ադրբեջանցիներն ապրում, վերջ, սա ադրբեջանական տարածք է։ Սովորացրել են այդ ադրբեջանցի գյուղացիներին եւ այլն իշխանությունները հարձակումներ են գործել մեր քաղաքացիների վրա, բողոքներ են գրել մեր բնակիչների դեմ։ Ինչու՞, որ այդ տարածքները հետագային բռնազավթ են։ Բայց սա չի նշանակում, որ որևէտեղ ասենք ժամանակավոր բնակություն են հաստատել, հենց պատմական հայերը, սա բոլորը նախ պատմական հայկական հողեր են, այստեղ որևէ այսպես երկրորդ կարծիք չի կարող լինել։ Բայց սա չի նշանակում, որ մենք պետքա այս ճանապարից օրինակ ընդհանրապես հրաժարվենք։ Դրա համար ես որպես Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան, որպես անկախ պաշտոնատարանց շատ անընդունելի եմ համարում այդ մոտեցումը։ Այո, ճանապարհ կառուցենք անվտանգության համար, բայց ոչ թե ընդհանրենը համար, որ Ադրբեջանը պահանջ է ներկայացրել։